Սեպտեմբերի 24-ին հայ առաքելական եկեղեցին կնշի Սուրբ Գևորգ զորավարի հիշատակության տոնը։ Սրբի հիշատակը մեր եկեղեցին տոնում է Խաչվերացին հաջորդող երկրորդ շաբաթ օրը։ Սուրբ Գևորգի անունով բազմաթիվ եկեղեցիներ կան Հայաստանում, դրանք դարձել են սրբազան ուխտավայրեր։ Տոնի օրը հատկապես մարդաշատ են լինում Մուղնիի, Մարմարաշենի, Նորագավիթի Սուրբ Գևորգ եկեղեցիները։ Ամեն տարի Սուրբ Գևորգի հիշատակության օրը Մայրաթորի գանձարանից դուրս են բերվում զորավարի մասունքները և Սուրբ Գևորգ անունը կրող եկեղեցիներ տարվում։ Մարդիկ վաղ առավոտից այցելում են սրբավայրեր, մասնակցում պատարագին, հաղորդվում մասունքներից բխող զորությանը։ Սուրբ Գևորգը ծնվել է Կապատովկիայում քրիստոնյա ընտանիքում։ Ծառայելով հռոմեական բանակում հասել է մինչև զորավարի աստիճանի։ Երբ Դիոկլետիանոս կայսրը քրիստոնյաներին հալածելու հրովարտակ պիտի արձակեր, Գևորգ զորավարն ընդդիմանում է այդ որոշմանը։ Կռահելով, որ Գևորգը քրիստոնյա է, փորձում են նրան կրապաշտության բերել, վանդարկում են սոսկալի չարչարանքների ենթարկում, ի վերջո գլխատում են։ Գևորգ զորավարը համաքրիստոնեական սուրբ է, առաքելական, կաթոլիկ և ուղղափառ եկեղեցիներում ամենաշատ մեծարվող սրբերից է։